Բարև ձեզ, եկեք տեսնենք ինչպես կարելի է տեղադրել G++ compiler-ը կամ C++ compiler-ը, այսինքն այն ծրագիրը, որը կթարգմանի մեր C++ կոդը դեպի մի լեզու, որը համակարգիչը կարող է հասկանալ և աշխատացնել։ Ուրեմն, նախ եւ առաջ մենք բացում ենք ուրեմն մի կայք, որի հղումը ես կդնեմ այս վիդեոյի տակ։ Եվ այնտեղ ուրեմն մենք կլիկ ենք անում min.gw get setup exe, հա, որպեսզի սկսենք քաշելը։ Երբ որ դա անում ենք, տանում է մի հատ ուրիշ էջ եւ download-ը սկսում, այսինքն սկսում է այդ ծրագիրը քաշել։ Երբ նա քաշում է, մենք ի վրա կլիկ ենք անում եւ ուրեմն ինքը բացվում է, կլիկ ենք անում install եւ ուշադրություն ենք դարձնում այս ուրեմն ճանապարհին, հա, path-ին, այսպես ասած։ C:min.gw. Սա հիշեք, որովհետև ապագայում պետք կգա։ Եթե ուզում եք ուրիշ տեղ նրան տեղադրեք, սա կարող եք իհարկե փոխեք, բայց ամեն դեպքում այդ ճանապարհը, այդ path-ը հիշեք, որովհետև հեսա պետք կգա։ Շարունակեցինք առաջ։ Ուրեմն, click եք անում install, continue, որպեսզի ինքը սկսի իր ոնց որ ինֆորմացիան քաշել, իր դետալները, սա բանը file-ը քաշել ինտերնետից, անում ենք continue, եւ այստեղ մենք ընտրում ենք, որ մենք ուզում ենք install անենք այս ուրեմն GCC G++ compiler-ը, այսինքն այն ծրագիրը, որը գիտի թարգմանել C++-ը դեպի համակարգչային լեզու։ Իրա վրա click ենք անում, եւ ուրեմն կասենք, որ ուզում ենք install անենք, ահա mark for installation, այսինքն մենք ասում ենք, որ իրան ուզում ենք քաշենք, եւ դրանից հետո installation apply changes եւ apply, որպեսզի ինքը սկսի ոնց որ բոլոր մեն նշած դետալները, այս օրինակում G++-ը քաշել մեր համակարգչի մեջ։ Իհարկե սա կտևի ձեզ մոտ ավելի երա, արա դանդաղ, ես արագացեցի իմ մոտ, հետո click ենք անում ուրեմն edit system environmental variables, եւ այնտեղ ուրեմն click ենք անում path-ի վրա եւ click ենք անում edit, հետո click ենք անում new, որպեսզի նոր ուրեմն տող ավելացնենք մեր path-երի մեջ, եւ այնտեղ հիշում եք այն ճանապարհը, այն path-ը, որ ես ասացի, որ պետք է հիշել, դա ենք ուրեմն նշում /bin, այսինքն այս օրինակում C/ min gw/bin, okay, եթե ուրիշ տեղ եք տեղադրել այդ ճանապարհը /bin, սա ինչի համար է, սա նրա համար է, որպեսզի համակարգիչը իմանա, որտեղ նա կարող է գտնի G++ կոդը, հետեւաբար ապագայում երբ որ terminal-ի մեջ գրեք G++, ինքը կիմանա որտեղ է պետք նայել, path-ը դրա համար է։ Ուրեմն, երբ որ գրում ենք, ավարտում ենք, սխում ենք, օքեյ, օքեյ, հիմա մեզ մի քիչ կոդ է պետք, չէ՞, որպեսզի մենք նրան որպես օրինակ թարգմանենք։ Ուրեմն, ստեղ ես օգտագործում եմ Notepad++, որը մի ծրագիր է, որ կարող եք քաշեք։ Այս նույնը կարող եք անեք սովորական Notepad-ում միջալոց։ Սա կոդ է C++-ի, կարևոր չի ինչ է անում, դրա մասին մենք խոսենք ապագայում, բայց ընդունեք, որ սա կոդ է։ Եվ այս կոդը մենք պետք է իհարկե save անենք կամ պահենք մեր համակարգչի մեջ, ինչ որ միտեղ։ Այս օրինակում ես save եմ անում desktop-ի մեջ եւ իր անունը նշում եմ hello.cpp. CPP, այսինքն C++, okay? Եվ կնկատեք, որ ուրեմն desktop-ում ինքը, ահա խնդրեմ, հեսա ստեղծվել է։ Եվ հիմա ես գնում եմ ու բացում եմ PowerShell-ը։ Եվ PowerShell-ում նախ եւ այդ ստուգում եմ, թե ես G++ ունեմ թե չէ, գրելով G++, հետո -v, -v, այսինքն version, որ version-ը կա, հա, որ վարիանտը կա G++-ի։ Եթե ասում ա ես G++-ը չգիտեմ ինչա եւ այլն, ուրեմն ինչ-որ մի խնդիր ունենք։ Բայց եթե ինչ-որ sense մի ինֆորմացիա է տալիս, ուրեմն ինքը գիտի G++-ը ինչա, շատ լավ, անցանք առաջ։ Նախ եւ առաջ մենք պետք է CD-ը անենք դեպի desktop, որովհետեւ մեր hello CPP-ն է տեղա։ Դենց որ մենք մտնում ենք ուրեմն իր մեջ, հետո անում ենք G++, hello.cpp, G++, այսինքն մենք G++ ծրագիրը աշխատացնում ենք, իրեն փոխանցում ենք hello.cpp-ին, որպեսզի այդ ծրագիրը, այդ ֆայլը, որ մենք ուզում ենք, որ ինքը թարգմանի, եւ հետո ասում ենք -o output, եւ գրում ենք hello.exe։ Ինչու՞, որպեսզի մենք ասենք, որ օքեյ, hello.cpp-ին, երբ որ դու թարգմանես, այդ թարգմանած կոդը դիր hello.exe ֆայլի մեջ։ Հետո դա ուրեմն կստեղծի hello.exe-ին, խնդրեմ, եւ հիմա իրեն կարող ենք մենք աշխատացնենք գրելով կետ, ուրեմն այդ գծիկը hello.exe,
եւ երբ որ իրան աշխատացնում ենք, մեր կոդը աշխատում է։ Խնդրեմ, այդքան բան։ Այսինքն ամբողջ միտքը ինչու՞մ է, որ մենք օգտագործում ենք G++-ը, որպեսզի մենք առաջին հերթին թարգմանենք մեր C++ կոդը դեպի մի լեզու, մի ֆայլ, որը համակարգիչը կարող է աշխատացնի, հետո իրեն կարող ենք աշխատացնենք \/ ու իր անունը գրելով։ Այդքան բան, շատ պարզ։ Հույսով եմ, այսքանը պարզ էր, հույսով եմ, հետաքրքիր էր։ Մենք շուտով կհանդիպենք, առայժմ։